Իմ բարի սրտի են մեծ խոհերից, են մեծ խոհերի անհուն խորերից, կամեցավ ելավ իմ հզոր հոգին, որ բարձրից նայի Աստծու աշխարհքին։ Ու պայծառ ցոլած դեպ վերին այեր, մարդկային ամեն հնարքներից վեր ամեն շուքից և շամանդաղից, մինչև լուսեղեն ոլորտն անթախից։ Ու իր հարազատ բարձունքիցը լույս, անչար, անաչառ, անդոր ու անհույս, պարզ ամենատես հայացքովը նա ճառագեց ներքև աշխարհքի վրա։ Տեսավ աշխարհքը գեղեցիկ, անվերջ, և հայրենիքներն անձուկ նրա մեջ, և աստվածները նրանց զանազան, և սուրբերը խիստ, խտրող ու դաժան։ Տեսավ ուտում են ամենքն ամենքին, ամեն հայրենիք իրեն զավակին, և իր պաշտողին ամեն մի աստված, և կյանքը տանջանք ցավ համատարած։ Ու ոչ մի երկիր չկա հանգչելու խոր արարչական հանգիստն անխռով, ու ոչ մի անկյուն չկա շնչելու շունչն աստվածային լի անվերջ սիրով։ Անպատում վշտով վերստին նայեց իմ էս մեծ սրտին, աշխարհքից էլ մեծ, անսահման աշխարհք, և սեր ընդհանուր, և մարդը ուրախ, և երգ ամենուր։ Ու իջավ նորից էնտեղ հանգչելու, խոր արարչական հանգիստն անխռով, էնտեղ հանգչելու, էնտեղ շնչելու, էն մեծ խոհերով, էն անվերջ սիրով։ Կանաչ վիթխարի ընկուզենու տակ, իրենց հասակի կարգով ծալպատակ, միասին բազմած մի շրջան կազմած քեֆ էին անում և ուրախանում մեր հսկա պապերն ու մեր հայրերը, գյուղի տերերը։ Մենք առույգ ուժիր գեղչուկ մանուկներ, 3 դասընկեր, նրանց առաջին գլխաբաց կանգնած, ձեռքներս խոնարհ, սրտներիս դրած, զիլ ուժեղ ձայնով նրանց սպասում տաղ էինք ասում։ Երբ զվարթաձայն մեր երգը լռեց, մռայլ թամադեն բեխերն ոլորեց։ Նրա հետ վերցրին լիք բաժակները բոլոր մեծերը ու մեզ օրհնեցին։ Ապրեք երեխեք, բայց մեզ պես չապրեք։ Ժամանակ անցավ, նրանք էլ անցան։ Զվարթ երգերս վշտալի դարձան։ Ու ես հիշեցի մեր օրը լալիս, թե մեզ օրհնելիս ինչու ասացին, ապրեք երեխեք, բայց մեզ պես չապրեք։ Խաղաղություն ձեզ մեր անբախտ պապեր։ Ձեզ տանջող ցավը մեզ էլ է պատել։ Այժմ տխրության թե քեֆի ժամին մենք էլ օրհնելիս մեր զավակներին ձեր խոսքն ենք ասում։ Ապրեք երեխեք, բայց մեզ պես չապրեք։ Թե հոգնել ես հաղթահարված կյանքի անվերջ հոգսերով, թե տանջվում ես արհամարված բոցավառվող քո սիրով, թե կյանքի մեջ միջարդ դիպված մի ամոթ է քեզ ճնշում, թե չարաչար հիասթափված կյանքն ատում ես և գարշում, լավ իմացիր, ողջ անօգուտ պիտի հուզեն միմիայն քեզ, մի սպառիր ուժը հոգուտ մտածմունքով կառչատես, հանգիստ եղիր, աղոթք արա, անհիշաչար եղիր միշտ, թող քո լացով չուրախանա քո թշնամին ամբարիշտ, կյանքի ցավը, բախտի խաղը, ատելությունն անմտի, հավատացիր, երբեք չարժեն վրդովմունքին քո սրտի։ Եվ այդ սիրտը քեզ չի տված, որ դու մաշես ամեն օր, այնտեղ պիտի ապրի Աստված,
ոչ թե ցավեր նորանոր։ Վաղուց թեև իմ հայացքը անհայտին է ու հեռվում, ու իմ սիրտը իմ մտքի հետ անհուններն է թափառում, բայց կարոտով ամեն անգամ, երբ դառնում եմ դեպի քեզ, մղկտում է սիրտս անվերջ քո թառանչի ծաղեկես, ու գաղթական զավակներիդ լուռ շարքերից ուժասպառ, և գյուղերից, և շեներից տխուր դատարկ ու խավար զարկված հայրենիք, զրկված հայրենիք, խռնվում են մտքիս հանդեպ բանակներ անհամար, տրորում են քո երեսը, քո դաշտերը ծաղկավառ, ու ջարդարար ոհմակները աղաղակով վայրենի, ավարներով, ավերներով, խնջույքներով արյունի, որ դարձրին քեզ մշտական սև ու սուքի մի հովիտ, խեղճ ու լալկան քո երգերով, հայացքներով անժպիտ ողբի հայրենիք, որբի հայրենիք, բայց հին ու նոր քո վերքերով կանգնած ես դու կենդանի, կանգնած խոհուն, խորհրդավոր ճամփի նորի ու հնի, հառաչանքով սրտի խորքից խոսք ես խոսում Աստծու հետ, ու խորհում ես խորին խորուր տանջանքներում չարաղետ, խորում ես դու այն մեծ խոսքը, որ տի ասես աշխարհքին, ու պիտի դառնաս այն երկիրը, ուր ձգտում է մեր հոգին, հույսի հայրենիք, լույսի հայրենիք, ու պիտի գա հանուր կյանքի արշալույսը վառ հագած, հազար լուսապայծառ հոգիներով ճառագած, ու երկնահաս քո բարձունքին, Արարատի սուրբ լանջին կենսաժպիտ իր շողերը պիտի ժպտան առաջին, ու պոետներ, որ չեն պղծել իրենց շուրթերն անեծքով, պիտի գովեն քո նոր կյանքը, նոր երգերով, նոր խոսքով, իմ նոր հայրենիք, հզոր հայրենիք։